Սուտ մեղադրանքներ Կրեմլից Հայաստանի հասցեին, թե Հայաստանում իշխանությունները ուզում են ռուսական ուղղափառ եկեղեցին դուրս մղել երկրից։ Հիշում եք, 2-3 շաբաթ առաջ, եւ երբ այս պատժամիջոցներն ու շան հաչոցը սկսեցին Կրեմլից, ես ասացի, որ մինչեւ քարոզարշավի վերջը ինչ էշություն ասեք, լսելու ենք, ինչ ախմախություն, ինչ զառանցանք ասեք, լսելու ենք։ Հա, թե ով է Կրեմլին համոզել, թե այսպիսի բան կա, ռուսական ուղղափառ եկեղեցին դուրս մղել Հայաստանից։ Չկա նման բան, չի էլ կարող լինել, էլի։ Հայաստանը, դու մի ասա, ժողովրդավարական երկիր է, հա, Ռուսաստանի Դաշնության պես բռնապետական երկիր չէ։ Եթե նույնիսկ հանկարծ լինի, էլ հանկարծ երբևէ լինի, իմաստը ո՞րն է ռուսական ուղղափառ եկեղեցին Հայաստանից դուրս մղել։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։